Մենք այսօր խոսացինք տարածքներ եւ այլն, բայց մենք տարածքի մասին չենք մտածում։ Մենք մտածում ենք մայր հողի մասին, մեր մոր մասին ենք մտածում։ Մենք խոսում ենք նրա մասին, որ մեր մայրը բռնաբարված է։ Եվ ոչ միայն թուրքի կողմից է բռնաբարված։ Եթե այս ավերակը տեսնեք չորս կողմը, հա, այս գեղեցկության մեջ, այս բացարձակ գեղեցկության բնության, գեղեցկության մեջ մենք ավերակ երկիր ունենք։ Այսինքն մենք մեր մորը բռնաբարել ենք, մեր հայրենիքը բռնաբարել ենք, եւ այն ազատագրված հողերն էլ ենք բռնաբարել։ Եկեք ճիշտ խոսենք։ Մենք Տեր չենք եղել այդ ամեն ինչին, դրա համար էլ երկրի այսպես կոչված վարչապետը կարող է իրան թույլ տալ ասել, որ բանը դժգույն քաղաք էր, այսինքն մորդ մասին դու տենց կարտահայտվես, որ դժգույն է իմ մայրս, ոնց կարաս ասես, եթե դժգույն է, ուրեմն դու ես մեղավոր, մի բան չես արել, ու ես մեր երկրի ես բացարձակ գեղեցկությունը, ես ճանապարհին, որ գալիս ենք Սևան լճի կողքով, նայում ենք, ես ի՞նչ գեղեցկության մեջ ենք, Աստված մեզ սենց բարիքները տվել է, որ մենք սենց անտեր թողենք այս ամեն ինչը, եւ նաեւ անտեր թողենք, փախնենք մեր երկրից, Տեր չլինենք, այդ ամեն անտերության հետևանքը, որ այդպես անտեր մարդիկ կարան իշխանության գլուխ գալ, եւ հետո հավակնեն դրանից, հետո մի հատ էլ գալ ավելի բռնաբարել, այդ բռնաբարվածի վրա բռնաբարել, ու այդ ոնց որ ասված այդ կկուները սենց բաշխել, ասել ես էլ վերցր, այս էլ վերցր, սա բան չի, սա առաքելության մասին եթե խոսում ենք մեր ԱԺԲ-ի առաքելությունը մենակ աս բանակ ստեղծելը չի, այլ սիրելն է, իր սեփական երկիրը սիրել, իր մորը սիրելն է, հարգանքով, խնամքով վերաբերվելն է, առանց դրա ով ուզում է գա, եթե չի սիրելու իր երկիրը, ոչ մի բան չի ծնվի, աշխարհի ամենաուժեղ զենքերը բերդիր, ոչ մի բան չի ծնվելուս, առանց սիրո ոչ մի բան չի լինում, այս մեր երկիրն է, այս սիրելա պետք է մանգա, պիտի արշավի դուրս գան, երիտասարդները պետք է գնան, գան, պետք է Երևանից առասարակ բեռնաթափվել, ամբողջ այս երկիրը բնակեցնել, ծաղկացնել այս ամբողջը, որ ուրիշները գան ասեն այս անապատ էր, բայց դարավ մի հատ երկրորդ հրաշք, դրախ դարավ, ոնց են ուրիշ ժողովուրդներ 2000 տարի հետո անապատից այնենց երկիր սարքել, ունենց անվտանգություն ստեղծել, որ այսպես ռումբերը թափում է երկնքից ու ոչ մի բան տեղ չի հասնում, այդ ինչ է, այդ ժողովուրդը 2000 տարի չէր ասում դժգույն քաղաք էր Երուսաղեմը, ամենուր ասում էր մյուս տարի Երուսաղեմում, իսկ մեզ բան են անում, մեզ ասում են հլը սրանց նայեք, հլը Վանի անուն են տալի, Վան անունը, հիշում են Վանը իրանց միտինգի ժամանակ, այ դժբախտներ, բա ինչ ասես, բա այդ ձեր տգետ, ձեր այն ինչ որ լսել եք, տեսել եք աշխարհում, որևիցե դրախտային անկյուն, որ ստեղծվել է, սիրով է ստեղծվել, ուրիշ ձևի չի ստեղծվում, այս որ մենք այս գրասենյակ բացում ենք, գրասենյակ չի, այս երկիրը սիրելու կետ է, եթե ուզում եք, եկեք այդ սիրո կետի շուրջ համախմբենք, ուսը կուսակցություն չի, սա մի բան է, որ այս երկիրը ցանցի է վերածելու, որտեղ պիտի առաջանա երկրի նկատմամբ մի հատ տիրոջ զգացողություն, այս է մեր ուզածը, մեր մոտ ոչ մի ոչ ոչ ոք չի ուզում, դա ոչ այդ ախորը մտնի, ոչ այդ ախորում տեղ գրավի, հա, որտեղ իսկապես էշերին կարելի է բերել, այդ ախորի անդամ դարձնել, բայց մենք ստիպված ենք այդ ախոր հիմա գնալ, այդ ախորից խոսալ, որովհետև այդ ախորում է դրված միկրոֆոնը, որից պետք է մեր ժողովուրդը լսի մեզ, որտեղ միկրոֆոնը այսօր ախորում է դրած, այդ ուրիշ մարդ չկա, պետք է գնալ, մոտենալ այդ միկրոֆոնին ու տեղից խոսալ, ախորը մաքրել, ախորն էլ պետք է ոչ թե ախորը մաքրել, այլ բան ամբողջ երկիրը վերածված է ախորի, որ մենակ կարաս գիտենք ոնց մաքրել, հա, այս է մեր ուզածը, ուրիշ բան չի, մեր ուզածը այս է, մենք քաղաքակ ամեն մեկս կայացած իր գործի մեջ մարդիկ ենք, մենք կարայինք լրի ուրիշ գործերով զբաղվել այսօր, ոչ թե այս թունավորված միջավայրի մեջ մտնել ու քարոզ կատարել, բայց ուրիշ ձև չկա, ոնց անես, որ ձայնդ հասանելի լինի, եթե չմասնակցես այս ոչոքուչ ընտրություններին։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։